Հառաչանքների վայրն ու ողբազայն աղաղակները վրընծայում եմ քեզ, ով գաղտնատես, և իմ սասանված մտքի ճնճերով իղձերի պտուղ նվերն այս դրած անձս տոչորող թախծի կրակին կամքիս բուրվարով առաքում եմ քեզ, սակայն կնայես նրանով գթած ու կհոտոտես ավելի սիրով, քան պատարակն այն բոլորանվեր, որ մատուցվում է ծխով թանձրաբարդ, ընդունիր հյուսվածքն իմ այս կարճառոտ ու սեղմ խոսքերի բարեհաճորեն, ոչ թե բարկությամբ, մտքիս խոհածոբ սենյակի խորքից սրտիս անձկությամբ ելած կամավոր նվերն իմ այս թող որպես բանական զոհաբերություն ողջակից վելով պարաշտակուտակ ճարպից զորությամբ բարձրանա ու քեզ հասնի անհապաղ, աղերսախարն այս դատի մտնելն իմ քեզ հետով հզոր, թող քեզ տաղտկալի չթվա հունկարց, ինչպես ձեռքերի կարկառում մի վեր ամբրշտացած Հակոբի ցեղի, ըստ մարգարեի ամբաստանության, կամ թե Սաղմոսի առակում հիշված անիրավությունն այն Բաբելոնի, ընդունելի թող լինի կամքին քո, ինչպես սելովի է խնկաբուրումն այն դավթի խորանում, կերտվածի հանգիստ սուրբ տապանակի, որն իր վերստին գերադարձությամբ ասես նաև իմ կորուսյալ հոգու վերագտնումն է խորհրդանշել, հնչում է ահա ուժգնապես ձորում վրեժխնդրության ձայնը ահա որ քո դատաստանի, երկնելով իմ դեմ նորից մարտերի գռգիր ու պորտքում, այժմ իսկ զգում եմ արդեն անձիս մեջ տագնապախռով ալեկոծումների ներհակուժերի և չարոբարի խորհուրդներն ահա խմբված բազմությամբ, սպառազինված զենք ու սուսերով բախվում են իրար ոսողների պես, դարձնելով համակ ինձ մահվան գերի, ըստ հին դիպվածի, երբ շնորհը քո դեռ ինձ չէր հասել, առաքյալներից Պողոս է ընտրյալ, Մովսեսի օրենքն համեմատելով այդ շնորհի հետ գերադասում է փրկագործումը Քրիստոս Աստծո, բայց եթե ինչպես գիրքն է վկայում, մոտ է Տիրոջ օրն, երբ արդարության ժամադրավայր Հովսափաթեային նեղձանոք հովտում և հեղեղատի ափին Կեդրոնի փոքր հանդեստերում երկրային կյանքի օրինակներով հանդերձյալները պիտի պատկերվեն, ապա ուրեմն հասել է արդեն նաև ինձ վրա դատաստանն արդար մարմնացած Աստծո, որը գտնելով ինձ մնասապարտ, իմ բազմատոկոս զանազանակետ մեղանչումներով, որոնք ուղղախոս ամբաստաններ են, պիտի դատի ինձ ավելի սաստիկ, քան մի ժամանակները բարձրացած ձեռքն արվածելով, ետով մայեցիո փղշտացի և այլ բարբարոս ազգերի պատժեց, քանի որ նրանց պատուհասները կարճատև եղան, մինչդեռ պատիժն իմ ոչ սահման ունի և ոչ էլ վախճան, ահ, գոբ, որոգայթ անճողոպրելի, ըստ մարգարեի ու առակողի, դրանս հասած տագնապելով ինձ, գծագրում են այստեղ իսկ ամոթ նավիտենական, արդ դու միայն, դու կարող ես դեղեր հրաշագործել կյանք տալու համար այն հոգիներին, որոնք մատնվել են ամենավարան վտանգների ու տարակուսանքի, ամենաքավիճ, անպատում փառքով հավիտյան գովյալ, անհասանելի քո բարձունքներում։ Լսիր ինձ Աստված, Աստվածդ ամենայն մարմնի ու հոգու, ըստ դավանության տիրաշնորի, ըստ Սուրբ Հովնանի, բարեմիտ գթած ու բազմողորմ, շնորհ արա ինձ, որ օրհնյալ կամքիդ բարեհաճությամբ սկզբնավորված աղերսամատյան այս ողբերգության հասնի ավարտին և մինչ այժմ, երբ ես ոտք եմ դրել այն ճանապարհին, որը տանում է դեպի պատրաստած օթևաններդ, արցունքներով եմ խոսքս սերմանում, երբ հասնի ժամը հնձի հավաքման, թող որ կատարյալ քավությամբ դառնամ գոհ ու բերկրալից, ընտիր խրձերի երջանիկ վերքով, չտաս ինձ սրտի անորդի արգանդ Իսրայելի պես, ոչ էլ աչքերի ցամաք ստինքներ, ով ամենագութ, լսիր բանական աղաչավորիս հզոր ողորմած,
նախքան երկնքին, երկինքը երկրին և սոցորենին, ձեթին ու գինուն, իսկ սրանք բոլորն էլ Իսրայելին, երկնավորների աղերսներն ուղղված քեզ, թող որ ավելի ազդի իմ հոգուն, քան թե տաժերին ապականացո։ Դու ստեղծող ես, իսկ ես միայն կավ, տարակուսածիս այս հեծեցագին աղերսանքների սկզբից հայտնիր կամքդ, բարեգութ, որ կարողանամ զորանալ այստեղ, որպեսզի երբ որ երկինքը վերին իմ առաջ բացվի, չլինի հանկարծ լույս վայելելուն անվար ժանանտել մի մոմի նման հալվելով իսպար ջնջվեմ մեջտեղից։ Սիրտ դուր զրկվածիս, ինչպես ասողն է գոչել աղոտքով, ուժ թալկացածիս և կյանք մաշվածիս խղճի խայթերից, ոչ թե անզգությամբ ու տառապանքով քեզ որոնելուց, առ ավանդն եմ այս աղերսանքների և ողորմության շնորհներդ դուր։ Ընդունիր փոքրն այս տկարիցս և հզորիցդ մեծը ընծայիր, զորավոր դարձրու խոսքերս զղջման, ուղարկելով մեզ հոգի բարձունքից, քո աստվածաշունչ այն պատգամներով, որ զետեղել եմ այս մատյանի մեջ, լուսավորությամբ քո ճշմարտելով առակն Եսայու, խաչիր բարերար պարգևել մահվան արժանավորիս իմ անարգաձայն պղնձի տեղակ, շնորհիդ ոսկին, անզարդ ծևաթույթ իմ երկաթի տեղ, հրաշեք պղինձնայն Լիբանանի, որ օրինակն է առաքինության։ Ինչու կարծրացնես սիրտը եղկելու սանճար ահավոր, որ չթափանցի երկյուղդ այնտեղ, թող որ անվաստակ չմնամ փոքրիմ այս աշխատանքից, ինչպես ժրաջան ձեռնացուն ամուլ ամբեժի հողի, թող չպատահի ինձ հանկարծ երկնել, սակայն չծնել, ողբալ չարտասվել, խորհել չհարաչել, ամպել չանձրևել, գնալ չհասնել, քեզ ձայն տալ և դու ձայնս չլսես, բաղատել, սակայն անտեսված մնալ, կողկողել, սակայն դու չողորմես, աղաչել քեզ, բայց չշահել ոչինչ, զոհեր մատուցել, բայց չճնջերել, քեզ տեսնել, սակայն ձեռնունայն դուրս գալ։ Լսիր ինձ, նախքան ես կդիմեմ քեզ ով միակ հզոր, մեղքերով ապրած օրերիս չափով անվճար թողած տույրն անցապարտիս, նոր տանջանքներով վճարել մի դուր։ Փրկիր ինձ գթած, լսիր, ողորմած, մարդասեր եղիր իմ հանդեպ ներող, խնայող եղիր ով երկայնամիտ, պաշտպանիր հզոր, օգնիր, ապավեն, ազատիր կարող, կյանք տուր, կենարար, նորոգիր վսեմ, լուսավորիր վե, բուժիր ձեռնահաս, քավիր ընքնին, պարգևիր առատ, շնորհազարդիր ամենազեղուն, հաշտվիր անարատ, ընդունիր անող, մաքրիր պարտքերից ով ամենօրհնյալ, և թշվառության պահին աչքերս սևեռած լինեմ ինձ սպառնացող զույգ վտանգներին, թող որ տեսնեմ քո փրկությունը հույս ու խնամակալ, եթե հայացքը դեպի վեր հարած, դիտելու լինեմ ամենագրավ ուղին սոսկալի, թող խաղաղության հրեշտակդ ինձ պատահի սիրով։ Վերջին օրը Տեր, շունչ սառցակելիս, ցույց տուր երկնային երջանիկներից մի լուսաթռիչ ու մաքուր հոգի, որ հասնի ինձ մոտ սիրուտ պարգևով, նաև վախճանված արդարներից ինձ կարեկից հասցրու, հուսահատ օրս չարագործից Տեր, քո անակնկալ բարին շնորհիր, ով բարեբանյալ փրկիչ բոլորի, հիվանդ ոչխարից որպես ուղեկից չլինի, որ տաս դժնդակ գազան, մեղքով մեռածիս պարգևիր գթած անապական կյանք ու կործանվածիս ծանր պարտքերից, փրկությունը քո, պիտի մոռանաս բարերարելդ ակնկալություն, գտասիրտելդ պիտի անտեսես, ով խնամակալ, պիտի այլայլես մարդասիրելդ անխորտակելի, կինագործելուց պիտի ետ կանգնես անվախճանական, պիտի ձեռք հաշես ողորմությունից երջանիկ պտուղ,
աղարտես պիտի ծաղիկը խնկյալ ու բարեշնոր մեծիդ քաղցրության, պիտի ամպատվես քո հարստության յութը պանցալի, մթագնես պիտի փառքը վարսերի քո վսեմության, պիտի չփահես վահելուդ զարդը պայծառ պսակիդ։ Եթե երանին ողորմածներն են միայն ստանում, հապա դու որ արքայություն ես համակ սիրով լի, միթե կատարյալ փրկություն պիտի ինձ չպարգևես։ Չմատուցես ոչ դեղին վերքերին, ոչ խոցվածքներիս բուժիչ բալասան և ոչ էլ դարման տկարությանս, չպիտի ծագի լույսդ խավարում, զորությանդ լոկ ապավինացիս, ով կեսապարգև համային տիեզերքի, կրողըդ միակ ինքնագո անանց մշտնջենական ճշմարիտ փառքի, օրհնյալ փառավոր երիցս հավիտյան և իմանալի հավիտենության սահմաններից էլ դեռային կողմ, ամեն։ Տեր պարգևատու, ինքնաբուն բարի, ամենքին իշխող հավասարապես, միակ արարիչ ամեն գոյության անգոյությունից, ով փառավորյալ լանքնի նահեղ սոսկալի սաստի կաղարկու հզոր, ամպարփակելի, անմերձենալի, անըմբռնելի, անիմանալի, անճար, անպատում, անտեսանելի ու անզննելի, անշոշափելի, անորոնելի, անսկիզբ, անվերջ ու անժամանակ, գիտություն անմեկ, տեսություն անգայթ, էականություն անկասկածելի, դու բարձր ու խոնար, օրհնյալ գոյություն, անըստվեր ծագում բազմափայլ ճաճանչ, խոստովանված լույս, անխարդախ նեցուկ, անվրդով հանգիստ, անխաթար կնիկ, անսահման տեսիլ վկայված անուն, ճաշակ քաղցրության, բաժակ բերկրության, հոգին հաստոխած, մթան օտար սեր, աներկ բախուստում, ծածկույթ ցանկալի, զգեստ անկապուտ, օթոց բաղձալի, զարդ վայել չապար, մեծ խնամակալ գովյալ ապավեն, աննվաշնոր ու անհատնում գանց, անապակ անձրև, արփյա ցնցուղցող, ամենազոր դեղ, անվճար բուժում ու կրկնածիր կյանք, վեհագույն խրախույս անպատիր կոչում, հանուր ավետիս, դու աղքատասեր պաշտպան, թագավոր ստրկամեծար, մշտարատ տվիչ, անմերժ ընդունում, աննահանջրաման, հավերժական հույս աչք ամենատես, ամենաբաշխ աչ, անզղջական տուրք, անկողմնակալ ձեռք, անաչար հայացք, մխիթարիչ ձայն, սփոփանքի լոր բերկրանքի աղբյուր, անուն կենթանի նախախնամ մատ, անսայթակ ուղի անխափան ընթացք, կենթանարար կամք, անխարդախ խրատ, աննախանց պատիվ, անսպար հնարք, անփոփոխ պայման, անգտնելի հետ քո անտես շավիղ, անեզրական չափ, աննման տիպար, անպարփակ պատկեր, անզուգական գութ, բազմազեղ գորով, տոնելի խոնար, փրկարար համբույր։ Կան դեռ ավելի վայելուչ խոսքեր աստվածությունդ փառաբանելու, օրհնյալ, ներբողյալ, գովյալ, քարոզյալ, ավետարանված, հնչված, հռչակված, պատմված, աղաչված կամքով անպատիր, և դեռ ինչեր կան քո կողմից մեր մեջ կայլակողան լուր անուշ հոսանքով, որ պիտի ասվեն ու լուսաբանվեն հաջորդ մասերում։ Դրա շնորհիվ ով երանություն ինձ փրկելով դու կզվարթանաս հանց ախորժատենչ մի ճաշակումից, ոչ անշուշտ շոյված սնոտիապատված երգերից դատարկ փառաբանությամբ, այլ իմ փրկությամբ, որ պիտի գործես, առիթ դարձնելով աղերսն այս փոքրիկ։ Նորակերտ մատյանն այս ողբերգության, ուր պատկերված են նշավակվելով ամենատարբեր կրքերն ամենքի, իբրև ամենայն վիշտ ու ցավերի մասնակից հաղորդ, մեծապես գիտակ ու ճշմարտացի մի պատվեր ավանդ, հանձնարարվում է այս երկրի վրա հաստատված բոլոր բանականներին, համայնատարած քրիստոնյաների տիեզերագումար ամբողջ բազմության, նրանց, որ նոր են միայն կյանք մտնում, որոնք հասել են արդեն արբունքի, որ սպասում են վաղճանի օրվան անկարծերությամբ, լինեն մեղավոր թե արդարամիտ, ինքնապանց գորոզ, թե սխալներին հասու անձնադատ, անչար ու բարի, թե եղեռնագործ, նկուն թե խիզախ, ստրոկ, հպատակ թե իշխանավոր կամ գերաշխարհիկ,
Շինական միջակ թե բարետոխմիկ սեպուղ պայազատ, թե արու, թե էգ, թե հրամայող և թե հնազանդ, թե վեհու վսեմ, թե փոքրու նվաստ, արգո, թե անարգ, ասպետ, թե ռամիկ, թե գյուղաբնակ, թե քաղաքացի, թե ահավորի սանձով բռնված գորոզ բռնակալ, վերնականների հետ հաղորդակից մենակյացներին, նվիրյալներին, զգաստ ու պարկեշտ, քահանաներին, ընտիր ու մաքուր, առաջնորդներին, վարքով բարեզարդ ու սրբանվեր նախաթորակալ դահերեցներին։ Նրանցից ոմանց աղեր սաղաչանք, իսկ ոմանց համար բարի խրատներ աղոտքի ձևով ներկայացրի ես այս մատյանում, որ ձեռնարկել եմ հոգուց զորությամբ, շարադրելով ինձ բազմապիսի աղերս մաղթանքներ, իսկ այն բոլորին խնդրանքներ բացում հանապազ մեծիդ բարեգտության դիմելու համար։ Արա այս մատյանն ընթերցողներին սրտերով հստակ, հոգով բժշկված, հանցանքից մաքուր, անպարտ, ազատված մեղքի կապանքից, թող արատորեն արցունքներ բխեն սրանով կրթված մարդկանց աչքերից, սրա շնորհիվ ապաշավի իղծ պարգևի նրանց, թող որ նրանց հետ քեզնից շնորհվի և ինձ զղջման կամք, նրանց իմ ձայնով շունչ բարեհամբույր, թող այս մատյանով նվիրվեն նրանց պաղատանքները նաև ինձ համար, և իմ խոսքերով հեծեծանքները նրանց խնկվեն քեզ և իմ փոխարեն։ Ողբերգությունն այս սիրով, հաճությամբ, ճաշակողների սրտերում թող որ լույսից շնորհը մտած բնակվի, եթե պատահի, որ բարեպաշտներ քեզ ընծայաբեր լինեն սրանով, նրանց հետ գթած, որոնք քեզ համար կենդանի են միշտ, ընդունիր և ինձ, եթե ախտաջինջ արցունքներ կաթեն սրա միջոցով մեկի աչքերից, թող որ քո կողքից ով խնամակալ, անձրևեն դրանք նաև ինձ վրա։ Հաղորդակիցներն այս կենաց գրքի եթե արժանի դառնան փրկության, քո կամ քո որդնյալ, թող որ նաև ես փրկված համարվեմ։ Սրա շնորհիվ թե մեկի սրտի գաղտնարաններից աստվածահաճո հեծեծանք դուրս գա, թող որ նրա հետ քեզանով բարձրյալ օգտվեմ նաև ես, եթե մաքուր ձեռք անուշ խնկարկմամբ կարկառվի առ քեզ, թող որ հասնի իմ ձայնին միացած մատուցելով և աղերսանքները աղաչողների, եթե իմոնց հետ նաև բազմազան այլ պաղատանքներ ծնվելու լինեն, թող քեզ նվիրված լինեմ կրկնակի և դրանց համար, եթե հաճությամբ հարգվի քո կողմից նվիրաբերումն իմ այս բանական, թող ինձ հետ նաև ինձանից առաջ այլոցն ընծայվի, եթե վշտերից լքված հոգնաբեկ մեկը նվաղի, թող ամրապնդված հառնի վերստին հառաչանքների այս հաստարանով հուսալովի քեզ, եթե ամբարտակն ապահովության մեղքով խորտակվի, թող որ քարերով այս շնորհածիր աչովը թարմարված կառուցվի դարձյալ, եթե հանցանքի սուսերով հույսի լարը կտրվի, ամենակալիտ բարեհաճությամբ, ամուր պատվաստմամբ թող կծվի նորեն, եթե հոգեկան մահաբեր մի ցավ պաշարի մեկին, թող որ սրանով աղոթելով քեզ ստանա կյանքի հույս ու փրկություն, թե տագնապահար ու տարակուսված խոցոտվի մի սիրտ, սրանով փրկված թող ապաքինվի մեծիդ քաղցրությամբ, թե անքավելի մեղանչումներից մեկը կործանված, ընկղմված լինի խորքն անդունդների, թող որ այս կարթով դեպի լույս ելնի քո աջակցությամբ, եթե թմրությամբ խաբեպատիր ու խավար գործերի մեկը թալկացած լինի կարևեր, թող որ զորանա նորից քեզ համար, միակ զորավիկ ապավինած քեզ, եթե պահպանակն ապահովության լքի մի մարդու, թող ձեռքդ նրան ընդունի նորեն ու ամրապնդի այս միջնորդությամբ, եթե անտեսված դեգերի մի մարդ լքված ու մոլոր, թող որ սրանով հույս առնի դարձյալ քո հոգացության, եթե սարսուրը դիվային ջերմի խռովի մեկին տենդով մոլեկան, թող որ սթափվի այս նույն նշանով երկրպագությամբ խոստովանելով խաչիդ խորհրդին, եթե մրրիկը ամորենության խորտակի չողմի աշխարհի ստովում մարդու մարմնեղեն շինված քնարվածի ալեբախությամբ, թող որ խաղաղվի կրկին այս ղեկով
ուղղված դեպի քեզ։ Թող ողբերգության մատյանն այս բարձրյալ, որ սկսել եմ գրել հանուն քո, կենաց դեղ լինի արարածներիդ, մարմնի ու հոգու վիշտո ցավերը բուժելու համար, սկսածս դու հասցրու ավարտին։ Թող որ քո հոգին խառնվի սրա հետ, մեծիդ ներգործող շունչը միանա քո ինձ շնորհած բանաստեղծության, քանզի դու ես լոկ տալիս զորություն վհատ սրտերին և ընդունում փառք ամենքից, ամեն։ Արդ քեզ արժանի նախատինքների ինչ խոսքեր գրեմ մաղթանքներիս ես կտակամատյան ուղբերգության մեջ։ Ով անձնիմ թշվար, իսպարան պատկար, պատասխան տալու համար ամբար, անպիտան Աստծո և սրբերի հետ հաղորդակցվելու, զի եթե մի լիճ ծովերը նույնիսկ թանակի փոխեն, թե բազմասպարես դաշտերն իրենց ողջ անսահմանությամբ դարձնեն մագաղատ, և եղեգների շամբ ու պուրակներն, անտառներն ամբողջ կտրելով միայն գրիչներ շինեմ, դարձյալ չեմ կարող բարդված իմ անթիվ ամրենության մի չնչին մասնիկն իսկ գրի առնել։ Եթե անգամ ողջ մայրի անտառներն այն Լիբանանի, զոդելով դարձնեմ կշերքի լծակ, և մի նժարին իբրև կշրաքար Արարատ լեռը դնելու լինեմ, դարձյալ չի կարող նայր ծանրությամբ իջնելով հասնել, համազուգակցել և հավասարվել մյուս նժարի հանցանքների հետ։ Դու ծառ ես, մի ծառ շքեղ, բարձրուղեր, ստվար ջուղերով ու տերևալից, սակայն պտղազուրկ ճիշտ խար ու նման այն թզենուն, որը տելը չորացրեց, քանզի վարսագեղ կոզաղարդներով, այսինքն արտաքին տեսքով, բարեշուկ, ասես պաճուճված, ինչ որ պսակով, հեռավորներին թովում ես գերում, սակայն տնկողդ եթե մոտենա բերքդ քաղելու, պիտի գտնի քեզ անպտուղ ու նայն գեղեցկությունից զուրկ ու գարշելի, որպես տեստողի նշավակության նախատինքի ու ծաղրի առարկա։ Եթե հերապանց անպտուղ տունքն այն անշունչ, այն կենթան, չնչին պատկերն այդ անպատրաստ մարդու տարաժամ անդեպ, չսպասված պահին անեծք ընդունեց, կամ եթե հողը, ցողով որոքված, երկրագործների ջանքերի դիմաց բազմապատիկ բերք չմատուցելով լքվում մատնվում է անհուշ մոռացման, հապա դու ով անձնին եղկելի, դու բանական հող, դու կենթանի տունք, որ ժամանակին պտուղ չես տվել, ինչպես չես կրում պատիժ նրանց պես, չէ որ սկսած առաջին մարդուց մինչև վախճանը մարդկային ծերի, քեզ ստեղծողին Աստծուն ատելի, անախորժելի, արդեն կատարված ու կատարվելիք նանիր գործերի արդյունք թամորեն առել ես քո մեջ։ Ահա մտքերիս սևերուն հայացքն ուղղած դեպի քեզ, որպես թիրախի, անձնիմ անպիտան, խոսքիս քարերով ինչպես անընտել վայրի գազանի, անողորմաբար պիտի քարկոծեմ, թեկուզ դրանով չարժանանամ իսկ արդար կոչվելու, բայց իմաստունի խոսքի համաձայն ինքնակամորեն ինչպես մի ոսող պիտի ոգորեմ ինքս իմ անձի դեմ և բոլոր գաղտնի հույս ու մտքերն իմ խոստովանելով որպես կատարված չարագործություն պիտի անսքո հրապարակեմ, սփռեմ քո առաջ Աստվածին և Տեր, քանզի որքան շատ պարսավեմ ինքս ինձ, այնքան ավելի կարժանանամ քո անհատ գթության, ստանալով իմ անթիվ մեծամեծ պարտքերի դիմաց առավել առատ շնորհները քո, որքան ավելի ճարակված լինեմ անբժշկելի, ծանր ու անամոք վերք ու ցավերով, դրա համեմատ այնքան առավել ու կրկնապատիկ բարձրյալ բժշկի իմաստությունը ամենահնար ցուցադրվելով պիտի հռչակվի, ըստ իմ պարտքերի առավելության և փոխատվիչ շռայլությունը շնորհաբաշխմամբ բարեբանվելով պիտի պսակվի ըստ առակի քո խնկելի ու սուրբ։ Զի քո ձեռքում է փրկությունը Տեր, և քեզանից է լինում քավություն, աչովդ նորոգում ու զորություն ես ընձեռում մատով, արդարությունը հրամանիցդ է,
ազատություն ու կգթությունից։ Դեմքդ տալիս է լուսավորություն, երեսդ բերկրանք, բարությունը քո հոգով է լինում, սփոփանքը քո սուրբ յուղի ոցմամբ, զվարթությունը շնորհիդ ցողով, դու ես պարգևում մխիթարություն, վհատությունը հանձնում մոռացման, վշտի խավարը փարատում անհետ, ողբն ու հարաճը փոխում ծիծաղի, քեզ վայելում է օրհնաբանություն, գողությամբ հանդերձ, ի վերին երկինք, նախահայրերից ու սերունդներից բոլոր ապագա հավիտյաններից հավիտյանս, ամեն։